Bueno, este es una José, el showcase firma ahí, surchi masin. Es surchi que está criado capel sneran, so que es irumen Starbucks surchere. Starbucks es tan chica, insama tristis nevera imberel. U etorbanet kseti et surchi sirel, u tran aveli hamain motik surchesh. Հայկական այս խանութներում վաճառվող սուրճերից էլ արդեն ոչ մի բան իսկ դուր չէր գալիս։ Ու հետո մի օր սրանից փորձեցի, ինքը կարելի ասել մի 30-40%-ով համայնը նմանություն ունի Starbucks-ի սուրճերին, ու այն մարդիկ, ովքեր սիրահար են Starbucks-ին, սա ոնց որ արաբիկայի ինչ-որ ռոբուստայի խառնուրդ է, չգիտեմ, այդ սուրճը կհավանեն։ Առաջին անգամ սրանից որ գնել եմ Երևան Սիթիից, Փակ շուկայի մոտի սեղչված գնով ընդք լինում էր 1000 կարծեմ 1200 դրամ, իսկ եթե զեղչեր չէր լինում 2000 քանի դրամ էր լինում։ Հետո միամիտ Ծիրան խանութում ու մի հատ էլի խանութ կար շինարների վրա, այդ տեղտեսա 1200, 1130, 1190 դրամ, ու սա ես գնել եմ 1000 կարծեմ 130 կամ 1190 դրամով կես կիլոն։ Գրամը 500 գրամ։ Դիզայնը էսպիսինա, սա եմ Ալիքսպրեսի լույսնա։ Հետաքրքրումա տեսեք։ Ինքը աղացած չի, ես իրան մի անգամ երբ որ գնում եմ, մի երկու երեք պաշկա գնում էի սեղջերի ժամանակ, հիմա քանի որ Ծիրան խանութում լինում է, Ծիրան սուպերմարկետում Երևանում, հիմա ես Երևանում չեմ, ու քանի որ գիտեի որ մոտ ժամանակներս Երևանում չեմ լինելու, մի քանի պաշկա վերցրել եմ, երեք պաշկա վերցրել էի, երկուս էսպես, մեկը աղացած, այնտեղ խանութում ասում ես իրանք աղում են, սրանք էլ չեմ աղացել, որ չհնանա, տան պայմաններում կաղամ։ Սուրճը հիմա կբացեմ, ձեզ ցույց կտամ։ Ոտը շատ լավնա։ Մեկ էլ մի բան եմ ես զգացել, որ ամեն անգամ տարբեր համա եղել, եղելա որ վերցրած էս պաշկան, էս սուրճը շատ համով ա եղել, եղելա որ մի քիչ լավը չի եղել, էս սովորական սուրճերի համն եմ զգացել, մտածում եմ Հայաստանում ինչ-որ խալտուրաներ են անում, գուցե էս դիզայնի, էս փաթեթավորմանը ուրիշ սուրճեր են տեսնում, հիմա սա ոնց որ թե վատը չի, հոտից վատ չեմ զգում, որ ինքը վատը լինի, չափերը, սուրճի էս չափա, ինքն ինչ կան գիտեմ Լենինգրադում է լցվում, ու մերսից մին է կարթան, տեղտված է ժոկեյ, արևելյան բնական սուրճ մոգ, Սանկտ Պետերբուրգ, հա, Լենինգրադում է լինում, բայց ծառած պարմինները ոչ մեկին խորհուրդ չեմ տա, որովհետև հեչ համով չի, ոնց որ չգիտեմ, ինչ որ թթու ջրի համզգակ ու հեչ է ծառած պարմի չլինի, սրան ծառած պարմինի նշանակ ոչ մեկին խորհուրդ չեմ տա։ Դիզայնը այսպիսինն է, կես կիլոն 1190 դրամ, Ծիրան խանութում 1130, ուրիշ խանութներում եմ տեսել, այդ սուպերմարկետանում հիմա չեմ կարող հիշեմ, շինարարի վրա եմ տեսել, Ծիրանի դիմացի մայթին։ Իսկ Երևան Սիթիում զեղչերի ժամանակ էդ գներնա, ոչ զեղչերի ժամանակ 2500 դրամ էր կարծեմ կամ 300։ Վերջի մայլ ցույց տամ ինչով եմ աղում, հիմա աղում եմ բոշով, իրա մեջ կիսատ ենք լցնում, որ լավ աղա, այսքանը լավ է։
գիտեմ, պետք է աղալու ձեզ ցույց տամ, թե ոչ, կարող ենք ցույց տալ։ Հիմա սա աղալու եմ, ձեզ կարամ այս ընթացքում ցույց տամ ինքը ինչքան ժամանակ անում, ուղղակի ուժեղ ձենա միանալու, դրա համար մտածում եմ, թե չարժե։ Ընդհատեն վերջում կմիանամ ձեզ։ Վերջ սուրջը պատրաստը, մերում արդեն պատրաստեմ ու խմեմ։ Այս կան ուսով եմ ոգտակար վիճեր, ուղակի այս վիճեմ նրա համանակարահանեցի, որովքեր Starbucks-ի սիրահար են, սա գոնե մի թեթև համայնով նմանա ու կարող են, եթե ձեր գիտակ Starbucks չունեն, սա խմեն։ Վերջ։